Երևանի հիմնադրման 2806-ամյակին ընդառաջ Երևան քաղաքի պատմության թանգարանում նոր ցուցահանդես է բացվել։ Ցուցասրահում տեղ գտած կտավները թանգարանը նվեր է ստացել Երևանաբնակ ժամանակակից նկարիչներից դեռ 15 տարի առաջ Երևանի հիմնադրման 2790-ամյակին նվիրված տոնակատարության կապակցությամբ։ Շատ հաճելի է, երբ որ արված բանը չի մոռացվում, մոռացության չի տրվում։ Եվ այսօր շատ ուրախացա, որտեղ իմ շատ մերձավոր ընկերներին մոտիկ, ընկերների աշխատանքները այստեղ ցուցադրվել են ու հաճելի է, ինձ թվում է մարդիկ այդպես սիրով կանդրադառնան նորից, որպես վերհուշ կհիշեն, այդ թվում նաև ես, այս աշխատանքներին և ինչու չէ, հպարտության զգացում ես ապրում վերջին հաշվով, Երևանի սրտում բացում է մի ցուցահանդես, որտեղ դու ունես մասնակցություն։ Ամեն այդ աշխերը գիտեք, որնա որ 15 տարի անցել, շատ արագ անցել, եւ այսօր մտա այս ցուցասրահ, նայեցի, արդիականությունը չի կորցրել, ասինքն այս նկարները եւ այստեղ շատ հարուստ նկարներ կան եւ շատ հայտնի նկարիչների, որ այսօր մեր կերպարվեստի պարծանքն են։ Ցուցահանդեսում ներառված է Երևանաբնակ 64 գեղանկարչի աշխատանք։ Ստեղծագործողների խոսքով սա լավարի թե եւս մեկ անգամ վերհիշելու արված աշխատանքը եւ մտածել հետագայում քաղաքի պատմության թանգարանին եւս մեկ կտավ նվիրելու մասին։ Բազմաթիվ երկրներ են եղել 50-ից ավելի։ Առաջինը ես գնում եմ թանգարան, թանգարանով եմ ճանաչում ազգին, եթե թանգարանում ինչ կա, ով կա, ոնց է կազմակերպված, ինչ գործերով է ապրում։ Բարձր հոգևոր դաշտի մարդիկ, արվեստի մեջ մեծացած մարդիկ են։ Մութ մարդիկ, մեր հարևանների նման, արվեստի ձեռքով մարդիկ են։ Ինչու ենք մենք պարտանում, Շառլ Ազնավուրի ինչու՞, Աշիկ Գորկեոյի ինչու՞ ենք պարտանում, արվեստով ենք պարտանում։ Երևան քաղաքի պատմության թանգարանի տնորեն Արմինե Սարգսյանը ցուցահանդեսը խորհրդանշական է համարում։ Սա նաև կոչ է Երևանաբնակ երիտասարդ նկարիչներին։ Կարող են նվիրել իրենց գործերը մեր մայրաքաղաքին և դա կդառնա ավանդույթ։ Այս ամբողջ միջոցառման խորհուրդը 15 տարի անց հենց դա էր, որ Երևանը պատկերող նկարիչները Երևանի առօրյան, Երևանի դեմքը իրենց ստեղծագործություններում արտահայտեն եւ նվիրեն մայրաքաղաքի պատմության թանգարանին։ Ուղիղ մեկ ամիս Հայաստան աշխարհի եւ Երևանի դիմագիծը ներկայացնող այս կտավները կցուցադրվեն թանգարանի այցելուների համար, որից հետո իրենց տեղը կգտնեն թանգարանի ֆոնդապահոցներում։ Երևանի պատմության թանգարանը վերջերս է նորոգվել, ներդրվել է գեղանկարների պահպանության արդիական համակարգ։ Կիրառվել են հատուկ նորարարական լուծումներ, շարժական ցանցերի վրա են պահվում կտավները։ Սա առավել հարմարավետ տարբերակ է, ասում են թանգարանի աշխատակիցները։ Երևան քաղաքի պատմության թանգարանի կերպարվեստի ֆոնդապահոցում խնամքով պահվում է 400-ից ավելի կտավ եւ նույնքան էլ գրաֆիկական աշխատանք։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմանդուր։